Մենք գիտենք, որ Հիսուսը մարդկության պատմության մեջ ամենահզոր մարդն է եղել. Մարդկության պատմության վրա ամենամեծ ազդեցություն թողած մարդն է եղել. Գիտեք, շատ մարդկանց մասին կարան խոսանք, շատ ճշմարտությունների մասին, բայց գիտեք, նախ ճշմարտությունը ոչ թե ինչ է, ճշմարտությունը տենց գաղափարների հավաքածուի, ճշմարտությունը դա անձնավորությունը, որ Տերն է, Հիսուսն է, իրանից է ծնվել ճշմարտությունը, ինքը կանգնեց ասեց, ես եմ ճշմարտությունը, ինքը չասեց, ինչ է ճշմարտությունը, ասեց, ես եմ ճշմարտությունը, ինքը կանգնեց ասեց, ես եմ ճանապարհը, չասեց, որտեղ է ճանապարհը, կամ որ ճանապարհ օգնակ, ասեց, ես եմ ճանապարհը. Ինքը ասեց, որ ես եմ կյանքը, չասեց, այսինչ բաները պետք է ունենաս, որ լիարժեք կյանք ունենաս, ասեց, ես եմ կյանքը. Գիտեք, երբ որ մարդ ամեն բան ունենա, Քրիստոս չունենա, ես չեմ հավատում, որ մարդու կյանքում լիարժեք երջանկություն կլինի, որտեղ մարդը Աստծո ձեռի գործն է, Աստված տենց է ստեղծել մարդուն, եթե անգամ մարդու կյանքը դրախտի նման լինի, ինքը պետք է դրախտի կենտրոնում կյանքի ծառ լինի, եթե ինքը դրախտի կենտրոնի կյանքի ծառը չի, դրախտ ամբողջական չի։ Այսօր խոսքս դրա մասն եմ պատրաստ, որ նայենք Հիսուսին։ Շատ ենք այս խոսքերը լսել։ Գիտեք, երբ որ Հիսուսը երկրի վրա ապրում էր, ասում ենք նայենք Հիսուսին կամ հետևենք Հիսուսին, մարդիկ հասկանում են, որ եթե ան Հիսուսին գտնեն, իր հետևից ման գան, որտեղ ինքն ան, դեղ իրանք լինեն։ Բայց այսօր, երբ որ ասում ենք նայենք Հիսուսին, նայենք նրա խոսքով նրան, նրա եկեղեցու մեջ նրան փնտրենք, նրա խոսքը կարդալուց նրան փնտրենք, մեր կյանքում նրան փնտրենք, նրա հետևից գնանք։ Ես իմ կյանքում նկատել եմ, եղել է դեպքեր, գիտես, այնքան մարդիկ են հայտնվել տեսադաշտիդ մեջ, որ Հիսուսն էլ չի երևում քո կյանքում։ Մեկ-մեկ ուզում ես այն տերատես կնոջ նման սենց ճեղքես այդ բազմությունը Հիսուսին գտնես, որովհետև մենակ իրա քղանցքների, իրա փեշերի մեջ կա քո հարցերի պատասխանը։ Դու ամեն ինչի կարաս հպվես ես կյանքում, բայց գիտես, շատ բաներին դու երբ որ հպվում ես, կպնում ես, դրանից ավելի շատ մահ գալիս քո կյանքի մեջ, բայց երբ որ դու տիրոջն ես մոտեն, նրան ես հպվում, նրանից կյանքը փոխանցվում քո մեջ։ Տերատեսկինը նկարագրված է, որ մի շատ վատ վիճակի մեջ կիներ, 12 տարի տառապում էր հիվանդությունից, ամբողջ ունեցվածքը ծախել էր, տվել էր բժիշկներին, վիճակը ավելի էր վատացել, բայց երբ որ լսեց Հիսուսի մասին, գիտես, երբ որ ինքը լսեց Հիսուսի մասին, իր ներսում մի հատ նոր հույս արթնացավ, իր մեջ մի հատ ապրելու նոր ցանկություն եկավ, իր մեջ մի հատ շող ծագեց, հարցերի լուծման շող, այդ խավարի մեջ, այդ քաոսի մեջ, այդ անորոշության մեջ, այդ տառապանքների մեջ, ասես, միայն նրա փեշերին կպնեմ, կբժշկվեմ, միայն նրա փեշերին, ու կպավ ու բժշկվեց։ Այսօր եկեղեցի մենք կարիք ունենք նայելու Հիսուսին։ Գիտեք, երբ որ գալիս են եկեղեցի, եղել է, որ մենք եկեղեցու մեջ Քրիստոսին չենք փնտրել, մենք եկեղեցու մեջ շատ բաներ փնտրել ենք, բայց Քրիստոսին չենք փնտրել, մենք եկեղեցի գալիս ենք, սա իրա մարմինն է, բայց գիտես, մարմնից առավել դու պետք է կենտրոնացած լինես գլխի վրա, որտեղ ինքն է գլուխը։ Գիտես, գլխին նայելով, որ աչքերն աչքերին է հառում, բերանը բերանին, խոսքը խոսքին, գլխին նայելով, գլխին մարդու դեմքին նայելով գալի հաղորդակցությունը։ Երբ որ մարդու հետ շփվում ես, մարդու ոտքերին չես նայում, մարդու երեսին ես նայում, մարդու դեմքին ես նայում, Քրիստոսն է եկեղեցու դեմքը, Քրիստոսն է եկեղեցու երեսը, եկեղեցու աչքերը, եկեղեցու բերանը, իրանից է գալի այդ հարցերի պատասխանը։ Փառք Աստծո վերջին տրված երգի համար շատ համապատասխան էր իմ խոսքին։ Մտածում էի, գիտեք, ամենազարմացնող բաներից մեկը, հավատացեք ժողովուրդ, Քրիստոսի հրաշքներից առավել զարմացնող իր խոնարհությունը։ Ոնց կարա ամեն ինչի Տերը, գրված ասում են, նա իր զորության խոսքով ամեն բան պահում էր ձեռքերի մեջ, բոլոր զորությունների Տերը, ոնց կարող էր այդքան խոնարհվել։ Մենք գիտենք, չէ՞ որ խոնարհվելն այդքան էլ հեշտ բան չի, որտեղ երբ որ դու ուզում ես խոնարհվես, դու պիտի
Խաչ քաշես քո հեղինակության վրա, խաչ քաշես քո փառքի վրա, խաչ քաշես քո անվան վրա, խաչ քաշես միգուցե շատ բաների վրա, որ նրան գտնես. Ինքը գիտես քո համար ամեն ինչի վրա խաչ քաշեց. Խոնարվեց, այդքան խոնարվել, ոնց կարողա? Ոնց կարողա ամենաբարձրը հայտնվի ամենացածր տեղում? Ոնց կարա փառքի աթոռի վրա նստածը հայտնվի անարգ խաչի վրա? Գրված է մարդկանց որդիների գեղեցկագույնը, բայց նույն Եսայի մեջ գրված է, որ կերպարանք չուներ. Մարդկանց որդիների գեղեցկագույնը մի տեղ հայտնվեց, որ էլ կերպարանք չուներ, որ նրան ախորժեինք, իմ համար, քո համար. Ինքը այդքան գեշացավ այդ ցավերի պատճառով, որ քո գեշությունը փոխվի սիրունության. Որ քո այն տգեղությունը, որ մեղքից տգեղացել էր մեր կյանքը, փոխվի Աստծո ուզած գեղեցկության. Ինքը այդքան խոնարվեց. Ոնց կարա Հուդայի ցեղի առյուծը նաև լինի Աստծո խոնար գառը. Աստծո խոնար գառը. Այնքան զարմանալի է, ժողովուրդ. Այնքան զարմանալի է, որ ինքը Պիլատոսի առջև կանգնած բոլոր իշխանությունների տերը. Ասում էր, դու ինձ վրա իշխանություն ունես, որովհետև քեզ վերից կա դի տրված. Ոնց կարա ինքը Հերոդեսի առաջ ծեծվեր, նախատվեր, ու մի բառ դրանից դուրս չգար. Մի բառ բերանից դուրս չգար, որտեվ դա էր պահանջում մեր մեղքերի համար. Որ նայում ես իր խոնարությունը մարդկանց հետ զրուցելուց, մենք այնքան կարիք ունենք նմանվելու Հիսուսին. Մենք այնքան կարիք ունենք նմանվելու Հիսուսին. Այնքան կարիք ունենք նմանվելու իր խոնարության, իր հեզությանը, իր այն սրբության, իր այն պահվածքին, խոսելուն, քայլելուն, նիստուկացին. Բերեք մեր կյանքերը մատ քննենք, տեսենք, ավելի շատ անբարտավանություն կա հայտնաբերենք մեր կյանքերի մեջ, ավելի շատ մեծամտություն հայտնաբերենք մեր կյանքերի մեջ. Շատ ժամանակ դժվար է նրա պես խոնարվելը, գառ դառնալը. Գիտեք, այց մնալը, այց դառնալը կամ այց մնալը շատ հեշտ է, որտեղ այց դա կամակորության խորհրդանիշն է, բայց գառ դառնալու համար խոնարվելա պետք, կոտրվելա պետք, փշրվելա պետք, ջարդվելա պետք, որտեղ նա կոտրվածներին է հավանում, որտեղ նա ընկածին է բարձրացնում, որտեղ նա ցածրին է բարձրացնում. Ով որ կազմակերպում է իր բարձանալը, Տեր այդ մարդու հետ գործ չունի. Բերեք բացենք առաջի Կորինթացի 4-րդ գլուխ 30 4-րդ գլուխ առաջի Կորինթացից առաջի գլուխ 4-րդ համարից. Առաջի Կորինթացից առաջի գլուխ 4-րդ համարից. Չէ, ես սխալեմ ոնց որ նշի համարը. 11 համարից, կներեք, առաջի Կորինթացից, առաջի գլուխ 11 համարից. Որովհետև ձեր մասին ինձ լուր հասավ եղբայրներ, քղեի ընտանիքիցը, թե հակառակություններ կան ձեզանում. Եվ այս եմ ասում, որ ձեզանից ամեն մեկ ասում է, ես Պողոսյան եմ. Եվ ես Ապողոսյան եմ, եւ ես Կեփասյան եմ, եւ ես Քրիստոսյան եմ. Տեսեք, լուրը հասե առաքյալին, եկեղեցին հայտնվել է մի հատ վիճակի մեջ, արդեն սենց տեսակավորվել են մարդիկ, մարդկանց հետևորդ են դարել մարդիկ, ամեկ իր համար մի հատ նոր հերոս են ճարել, ամեկը մի հատ նոր առաջնորդ են ճարել իր համար, ու էլ Քրիստոս չկա այդ մարդկանց ուշադրության դաշտում. Էլ Քրիստոսին հետևորդ չեն, արդեն մարդկանց հետևորդ են. Գիտեք, մենք շատ մարդիկ ունենք մեր վրա դրված ավակներ, բայց մենք Քրիստոսի հետևորդներն ենք. Մի հատ լավ խոսք է գրված Սամվել Մարգարեի մասին, ասում է, հեղի ձեռքի տակ ծառայում էր տիրոջը. Հեղի ձեռքի տակ ծառայում էր տիրոջը. Սա է հավասարակշռված ծառայությունը. Որ դու մի կողմից գիտես, որ դու ունես ծառայություն, որ Աստծուն դրված են քո վրա, բայց մի կողմից դու հասկում ես, որ դու տիրոջ ծառան ես, տիրոջն ես հետևում.
Բայց եկեղեցին եկել է մի վիճակ, մեր ես Պողոսյան եմ, ասում եմ, ամենքն ասում են, ես Պողոսյան եմ, այդ ժամանակվա երևելի առաքյալը, մի մասն ասում եմ, ես Ապողոսյան եմ, այդ ժամանակվա են Աստու խոսքի գիտակներից մեկը, մի մասը ես Կեփասյան եմ, ես Պետրոսյան եմ, այդ ժամանակվա են Քրիստոսի հետ լինողներից, են առաքյալների մեջ երևելին, մի մասը ես Քրիստոսյան եմ, դե եկեղեցին մասս բանի մեջ էր հայտնվել, ուսա դիմում են առաքյալին, նամակ են ուղարկում առաքյալին, ու առաքյալը պետք է ես հարցը լուծի եկեղեցու մեջ, ու առաքյալը պետք է ես այս խառնաշփոթը լուծի եկեղեցու մեջ, տեսեք ոնց է լուծումն առաջարկում առաքյալը, և այս եմ ասում, որ ձեզանից ամեն մեկը, չէ, 13 համարից, բաժանված է Քրիստոսը, միթե Պողոսը խաչվեց ձեր համար, կամ Պողոսի անունով մկրտվեցիք, գոհանում եմ Աստծուց, որ ես ձեզանից ոչ մեկին չմկրտեցի, բայց միայն Կրիսպոսին և Գայոսին, որ ոչ մեկը չասի, թե իմ անունով մկրտեցի, և Ստեփանոսի տունն էլ մկրտեցի, էլ չգիտեմ մի ուրիշին, թե մկրտեցի, որովհետև Քրիստոս չուղարկեց ինձ մկրտել էլ ավետարանը քարոզելու, տեսեք Պողոսն ասում է, ոչ թե մկրտելը սխալ, ասում է, թե շատ մարդ մկրտեի, շատերը կարող դրանից դուրս ասեին, իմ անունով եմ մկրտել ես այդ մարդկանց, ասում է Պողոսը, տեսեք ինքը օրինակն են իր վրա է բերում, ոչ թե Ապողոսի, այլ Կեփասը իր վրա, ասում է, ես եմ խաչվել ձեր համար, ես եմ ձեր համար խաչը բարձրացել, գիտեք ժողովուրդ, այն որ Քրիստոսն արել է մեր համար, դա ոչ ոք չի արել մեր համար, ու ոչ մեկ չի էլ կարող անի մեր համար, ինքն է խաչը բարձրացել մեր համար, ինքն է իր կյանքը դրել մեր համար, ինքն է զոհ դարել մեր համար, գիտես այդ հիմքային բաները, որ մեր կյանքում մոռանում ենք, ով է մեր համար խաչը բարձրացել, ով է մեր համար կյանք դրել, ով է մեր փրկիչը, ով է մեր տերը, ով է մեր առաջնորդը, ով է մեր կյանքի իմաստ, ով է մեր կյանքի նպատակը, գիտես երբ որ այս բաները, այս ֆունդամենտալ բաները մենք մոռանում ենք, կարա քո կյանքում քեզ մի լավություն արած մարդը դառնա քո կյանքի կենտրոնը, քո համար մի հատ փոքր ծառայություն մատուցած մարդը դառնա քո ուշադրության կենտրոնը, ես չեմ ասում, որ այդ մարդկանց պիտի անարգես, այդ մարդում պատիվ տուր, բայց իրա պատվից ավել պատիվ պետք չի, որովհետև գրված ասում է, ես ասում եմ, որ գրվածից ավելի մեր մասին չմտածեք, առաքյալն է ասում, ինքը համաձայն չէ, որ իրա մասին ավել բան մտածեն, ասում է, ես չեմ ուզում, որ գրվածից ավել մտածեք իմ մասին, ես չեմ ուզում տիրոջ տեղը լինեմ ձեր կյանքում, ես չեմ ուզում ձեր ուշադրության կենտրոնում լինեմ, ես չեմ ուզում, որ առավոտը լնես իմ մասին մտածես, ուզում եմ առավոտը որ արթնանաս Հիսուսի մասին մտածես, ես չեմ ուզում, որ դու ինձ փնտրես, ուզում եմ, որ տիրոջը փնտրես, ես չեմ ուզում, որ որտեղ որ ես կամ դու ընդեղ լինես, որտեղ որ չկամ մտածես, որտեղ հաջող ծառայություն չի լինելու, գիտեք չէ՞ որ ինչքան են կապում մարդկանց այդ ծառայությունը, այս ինչ մարդն է եկել, հավաքվանք, այս ինչ մարդն է եկել, էլ Քրիստոս չի կենտրոնում, արդեն մարդ են փնտրում, հեղինակություն են փնտրում, ճանաչված մարդ են փնտրում, գիտես Քրիստոս ամեն տեղը, գրված է որտեղ երկու երեք հոգի իմ անունով հավաքվան ես այնտեղ եմ, չի ասում որտեղ ես մարդը լինի ես այնտեղ եմ, չի ասում որտեղ հարյուրից ավել լինեն ես այնտեղ եմ, չի ասում որտեղ ամենամեծ շենքն է ես այնտեղ եմ, չի ասում որտեղ որ ամենաշատը լցված են ես այնտեղ եմ, չի ասում որտեղ ամենալավ երաշտական գործիքները կա ես այնտեղ եմ, որտեղ ամենամեծ փառաբանության խումն է ես այնտեղ եմ, ասում եմ որտեղ երկու երեք հոգի իմ անունով հավաքվեն ես այնտեղ նրանց մեջ ներկայ եմ, ուշադրի լինենք ժողովուրդ մենք ինչ ենք փնտրում, ուշադրի լինենք որ մարդկանց հետևոր չդառնանք, ուշադրի լինենք որ Քրիստոս մեր տեսադաշտից դուրս չմնա, չասենք ես Ապողոսյան եմ, եկեղեցին վրայով չվիճենք, մեր եկեղեցին ես եկեղեցին դինում է, ընկնում ենք զրույցների մեջ, հետո հասկանում ես, որ շնորհքը վրիցդ գնացել է, հետո հասկանում ես, որ այս զրույցը դատարկ զրույց էր, հասկանում ես, որ այս զրույցը շինություն չտվեց քեզ, հասկանում ես, որ սա մարմնավոր զրույց էր, հասկանում ես, որ սա Աստված չկար այս զրույցի մեջ, Քրիստոս պիտի լինի ուշադրության կենտրոնում, Պողոսն ասում է, ես եմ խաչվել ձեր համար, ես եմ ձեր համար խաչը բարձրացել, բախեք ասում ես Պողոսյան եմ, ինքը լավ չէր զգում, այսօր շատ մարդիկ կան, ես ասեմ, շատ ծառայողներ կան, լավ են զգում, իրաց մասին շատ են խոսում, հաճույք են ստանում, փառավորվում են,
Իրանք ներքին բերկրանք են ապրում, իրանց մասին շատ են խոսում, բայց գիտես, դա խոսում է մարդու փոքը լինելու մասին, ոչ թե մարդու մեծ լինելու մասին. Որտեվ այս մեծ, այս մեծ առաքյալն ասում է, իմ մասին գրվածից ավել մի մտածեք, ես համաձայն չեմ. Ասում է, ես չեմ ուզում մի բան խոսակ իմ մասին, որտեղ իմ կյանքում չի արել. Ես չեմ ուզում ինձանից ավել մեծացնեք. Ինձանից ավել մեծացնեք. Համաձայն չէր. Այս սիպտին իրական Աստծո ծառայողի կերպարը. Գիտեք, այս տեսակի ծառայողները օգնում են, որ հետևորդները նայեն Հիսուսին. Շատ ժամանակ հենց առաջնորդն է գողանում ուշադրությունը Քրիստոսի վրայից, կենտրոնացնելով իր վրա. Որտեվ ինքը սիրում է, որ անդադար խոսան իր մասին, անդադար իր գործերը, անդադար իր ծառայությունները, անդադար իր այցելությունները, անդադար իր, չգիտեմ, անցյալը, տարբեր բաներ, ու սենց կենտրոնացնում է իր անձի վրա. Բայց մենք պիտի սովորենք սլաքը մեզանից թեքենք Հիսուսի վրա, որտեվ ինչ ոնենք նրա շնորհքով ենք. Ասում է, եթե անգամ ամեն բան անես, ասա ես անպիտան ծառայեմ, որտեվ դրանից ավել բան չարեցի, ինչ որ կար այդ արեցի. Պիտի սովորենք թեքել նրա վրա սլաքը. Եսայա 22-ի 22-ում գրված ասում է, նա կլինի այն բևեռը, որից կախված է իր հորտան բոլոր պատվական անոթները. Գիտես, մեր զանից ոչ մեկ կախված չի. Մենք չենք կարող ոչ մեկին պահենք այս կյանքում, բայց նա կարում է բոլորիս պահի. Մենք ոչ մեկի տերը չենք, բայց նա բոլորիս տերն է, օրհնյալի նրանը. Այնքան կարևոր է, ժողովուրդ, նայենք Հիսուսին. Դա նկար չի, որ դնես դեմդ անդդ այդ նկարին նայես. Քո մտքի մեջ, քո ուշադրության մեջ, երբ որ աստվածաշունչ ես կարդում, գիտես, մարդ կարող աստվածաշունչ կարդա վիճելու համար. Մարդ կարող աստվածաշունչ կարդա ինչ-որ բան ապացուցելու համար, ուրիշին ցույց տալու համար, որ ես ավելին գիտեմ. Գիտես, կարաս աստվածաշունչ կարդաս, բայց Քրիստոս չլինի քո կենտրոնում. Բայց Տերն ասում է, գրքերը քննենեք, դրանք իմ մասին են խոսում. Մենք կարանք աստվածաշունչը կարդանք, մեզ տենանք դրա մեջ, բայց Քրիստոսին չտենանք. Մենք կարանք աստվածաշունչը կարդանք, շատ մարդիկ տենանք դրա մեջ, բայց Քրիստոսին չտենանք. Այնքան կարևոր է աստվածաշունչը կարդաս Քրիստոսին տենալու համար. Որտեվ նա է խոսքի, այդ խոսքի ամբողջացումը, խոսքը ամբողջությամբ բնակվում է նրա մեջ. Նա է Աստծո խոսքը. Ասում եք, կարծում եք, դուք հավիտենական կյանք ունեք գրքերով, գնացեք հլը նորից կարդացեք, գնացեք մետ քննեք այդ գրքերը. Այդ սաղի մասին է խոսում, ոնց է, որ ինձ չեք տենում. Այդ որ դարերով կարդացեք, ես որ ձեր դեմ կանգնած, բայց ինձ մերժում եք ու դու պարծենում եք, որ դու ճանաչում եք Մովսեսին, ճանաչում եք Աբրահամին, օրենքը գիտեք, հայրերին գիտեք, բայց Տերը կանգնած ձեր առաջ Տիրոջը չեք ճանաչում. Գրքերի հեղինակը կանգնած ձեր առաջ մերժում եք գրքերի հեղինակին. Տաճարի, տաճարը կանգնած, Աստծո որդին կանգնած չեն տենում. Խի, որովհետև գրքերի մեջ ուրիշ բան էին փնտրում. Նրանք շարունակության մեջ ինչ է ասում առաքյալը. Ուրեմն 18 համարը, որովհետև խաչի խոսքը կորածների համար հիմարություն է, բայց մեզ փրկվածներից համար Աստծո զորությունն է. Որովհետև գրված է, իմաստուների իմաստությունը կփչացնեմ եւ խելոքների խորհուրդները կանարգեմ։ Ո՞ւր է իմաստունը, ո՞ւր է դպիրը, ո՞ւր է այս աշխարհի քննողը։ Չէ՞ որ Աստված այս աշխարհի իմաստությունը հիմարացրեց։ Ուրեմն, որովհետեւ Աստծո իմաստության մեջ աշխարհը չճանաչեց Աստուն, Աստված հաճեցավ, որ քարոշության հիմարությունով ապրեսնի հավատացյալներին։ Խաչի քարոշություն։ Եթե նկատեք, այսօր շատ քիչ ենք խոսում խաչի մասին։ Մենք քիչ ենք խոսում խաչի մասին։ Քիչ ենք խոսում Քրիստոսի զոհի մասին, Քրիստոսի արյան մասին, քիչ ենք մտածում տես բաների մասին։ Հնայենք մեր կյանքի, ինչքան ենք մտածում մեր կյանքի բարեկեցության մասին։ Ինչքան ենք մտածում մեր ապագայի մասին։ Չհասկանալով, որ վաղվա օրը իր ձեռն է։ Հնի հիմա ինչ տարիքի, որ դու կաս, հիշի քո մանկությունին, ոնց էր պատկերացնում քո կյանքը, ու հիմա նայի քո կյանքը, տես, որ քո պատկերացրածի հետ ընդհանուր կապ չունի։ Ու ոնց որ հիմա պատկերացնես քո ապագային կհասնես, բայց քո մտածածով չի լինելու։ Լինելու է նես, ոնց որ ինքը նախասահմանել է։ Դրա համար արժի իրան վստահել քո վաղվա օրը։ Դրա համար արժի ասել, թող քո կամքը լինի։ Ես չգիտեմ, ժողովուրդ, ես անկեղծ ասում, ես այդքան խելացի չեմ, որ ես ճիշտ կազմակերպեմ իմ կյանքը, բայց նա կարա ճիշտ կարբնակ իմ կյանքը։
Ես այդքան խելացի չեմ, որ միշտ այս ուղիղ ճանապարով քայլեմ, բայց նա կարա ինձ միշտ տանի ուղիղ ճանապարով. Ես այդքան խելացի չեմ, որ իմ կյանքը լցնեմ օրհնություններով, չգիտեմ խաղաղությունով, բայց նա կարա անի այդ բանը իմ կյանքում. Դրա համար արժի ասել, թող քո կամքը լինի. Մենք ինչքան ենք մեզանից կախված լինում մեր կյանքը, բայց ասեմ, քո կյանքը քեզանից չի կախված, քո կյանքը նրանից է կախված. Ասում եմ, դու քո օրվա մասին մտածի, խոսքն ասում, օրվա նեղությունը քեզ հերիք է, խոր ապագայի հոգսեր ես վեկալել վրա, չգիտես կհասնես թե չէ, ինչքան մարդ կա եղել, որ թոշակի հաշակներ արել են, բայց թոշակին չեն հասել, հաշվել են, ինչքան ստաժ ունեն, ինչքան կստանան, 1000 դրամ էլ ավելացավ, ըհստել աշխատել, մի քիչ էլ թոշակը սկավել, բայց թոշակին չեն հասել շատերը. Այնքան բաներ կա, մտածում ենք, չգիտենք մենք դե կհասնենք թե չենք հասնի, բայց ասա Տեր, թող քո կամքը լինի, որտեվ դու գիտես իմ վաղվա օրը, որտեվ դու գիտես. Այնքան բաներ կա, որ մենք սենց տեսադաշտից Հիսուսին մի կողմ ենք դնում, շատ բաներ ոչ թե մտածված ենք անում, շատ բաներ չհասկանալով է ստացվում մեր կյանքում. Խաչի քարոշչությունը պիտի լինի կենտրոնում. Աստված մի բան արեց խաչով, մի բան արեց, որ ասում աշխարհի իմաստությունը փչացրեց. Խաչով աշխարհի իմաստությունը փչացրեց. Բայց խաչով ոչ միայն աշխարհի իմաստությունը փչացրեց, խաչով քո բոլոր հարցերը լուծեց. Քո բոլոր հարցերը լուծված են խաչի մեջ. Քո բոլոր հարցերը լուծված են խաչի միջոցով, որտեղ խաչով է ամեն բան. Նայա քո փրկության զոհը, այսօր որ դու կաս ապրում ես և Աստծո հետ հարաբերությունն ես, Աստծո հետ հաշտությունն ես, միակ պատճառը նայա, միակ պատճառը. Առաքյալ հետաքիր ասումա ես ցանեցի, Ապոլոսը ջուր տվեց, գիտես, բայց Աստված աճեցրեց, աճեցնելու ֆունկցիան մենակ Աստծուն է պատկանում, մենք չենք կարա մեկի կյանքը աճեցնենք, մենք կարանք ցանենք մարդկանց կյանքերի մեջ, մենք կարանք ջուր տանք մարդկանց կյանքերի մեջ, բայց աճեցնելը միայն նրան է պատկանում, ողջ փառքը նրան է պատկանում. Ասում է Պողոսն, ասում է տես երկու բան ասում, ասում է ցանողն ու ջրողը ոչինչ են, տեսեք խի ասում ոչինչ, երբ որ արդեն համեմատության հետ է դրվում Հիսուսի հետ, ասում ոչինչ են, բայց նույն շարունակության մեջ ասում ցանողն ու ջրողը իրանց վարձքը կստանան իրանց գործի չափով. Երբ որ համեմատության մեջ է, ոչինչ են, չկա էլ խոս դրա մասին, բայց երբ որ մարդ իրա տեղում է, ինքը վարձ կստանա իրա գործի համար, իրա ցանելու համար, իրա ջրելու համար. Այնքան եղե ժողովուրդ, հլը հիշեք, ասում ենք, շատ եղե, աղոթեցին, բժշկվեց, գնացի մասին սենց եղավ, լավ է, այո, արել ես, ճիշտ ես ասում, բայց գիտես, մենակ ցանելով այդ գործը չդարավ, այդ գործը հաջողեց աճեցրողը. Այնքան կարևոր է, որ մենք սովորենք փառքը նրան տալ. Երբ որ փառքը վեկալում ենք մեր վրա, գիտես ինչ է կատարում մեր, մենք փչանում ենք ուղղակի օքյորապես. Մենք փչանում ենք, որ փառքը վեկալում ես քո վրա, հետո հայտնաբերում ես, որ դու դարել ես հպարտ մեկը, հետո հայտնաբերում ես, դարել ես մեծամիտ մեկը, հետո հայտնաբերում ես, դարել ես ինքնահավան մեկը, հետո հայտնաբերում ես, որ շնորհքից ընկել ես, որ շատ բաներ կյանքիցդ բացակայում են, որովհետև սլաք ուղղել ես քո վրա. Բայց ինչքան սլաքը պահում ես նրա վրա, Աստված քո կյանքը լցնում է շնորհքով. Գիտես, ինչքան սլաքը պահում ես նրա վրա, Աստված այնքան քեզ ավելի ընդունակ է դարձնում ծառայելու համար. Ինչքան սլաքը պահում ես նրա վրա, Աստված այնքան ավելի շատ բան է սկսում վստահել քեզ. Ինչքան սլաքը պահում ես նրա վրա, այնքան քո կարողությունը շատացնում է Աստված. Առաքյալի պես ասում եմ, ամեն բան կարող եմ, տեսեք ճիշտ ավետարան, ասում են ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, Այսայա հավասարակը շրված ավետանը, չեմ ես չէ, ես բան չասեցի, ես էլ մի ուրիշ ծայրահեղություն է, ասում ամեն բան կարող եմ, բայց այն գիտակցումով, որ նա զորացրեց, դրա համար կարողացա, նա շնորհքը տվեց, դրա համար ստացվավ իմ մոտ, նա ինձ տրեց այս կոչման մեջ, դրա համար ստացվում է իմ մոտ, նա ի տվեց օծությունը, դրա համար ստացվում է իմ մոտ. Նրանից առած ենք տալիս, գիտեք չէ, մենք մեզանից բան չունենք ժողովուրդ, մարդ չի կարա մի բան անի, նա պարգև տվեց, լավ ծառաները այդ պարգևը կրկնապատկեցին, բայց նա պարգևը տվեց, նախնական տվողը նա է, դու նրա տվածի վրա ես ավելացնում, նա տվեց այդ տաղանդը, դու նրա տաղանդը կրկնապատկեցիր,
Փարտիրոջը։ Տեսեք 22 համար ինչ ասում, որտեղ հրեաները նշան են ուզում, հույնեն էլ իմաստություն են փնտրում։ Դե չէ, հրեաները որպես Աստծո ժողով նշան սիրող ժողովուրդ, որ Աստված նշան տա։ Հույնեն էլ որպես իմաստասեր ժողովուրդ իմաստություն են փնտրում, փորձում են հասկանան այս ամեն ինչը, փորձում են հասկանան այդ խաչով ինչ կատարվավ։ Հույների համար հիմարություն, հրեաների համար գայթակղություն, որտեղ հրեաները տես նշան չէին ուզում։ Հրեաներին դուր չէր գալ տես նշան, մեկը խաչից կախված, արունոտ, ծեծված, չարչարված, դեմքը կերպարանք չկա, բայց դա մեծագույն հրաշն էր Աստծո։ Մեկին չեն ուզում, որ նայում էին խաչի վրա անարգ մահով, բայց գիտես, ին խաչի հետ հավաքեց մեր բոլոր անարգանքը իր տարավ խաչի վրա, մեր բոլորիս նախատինքը ինքը հանեց խաչի վրա, մեր բոլորիս ամոթը ինքը գամեց խաչի վրա, մեր բոլորիս մեղքերը իր հետ գամեց խաչի վրա, մեր բոլորիս աղքատությունները ինքը գամեց խաչի վրա, ինքը ոչ միայն իրան գամեց խաչի վրա, ինքը մեր բոլորիս այն ապականվեց էությունը գամեց խաչի վրա, որ այդ խաչից հետո նորը ստեղծի մեր մեջ։ Հրեաները գայթակղությունների համար չէին հասկանում, բայց Աստված մի բան արեց, որ այսօր ինձ ու քեզ հասանելի է, որտև գրված է, մենք Քրիստոսի միտքը ունենք։ Գիտես, մի ամբողջ ազգ չհասկացավ Աստված ինչ անում, բայց դու այսօր հասկացել ես։ Ոչ թե հասկացել ես քո շատ խելացի լինելու պատճառով, որտև հասկացրել է քեզ Աստված, բացել է քո միտքը, հայտնություն է տվել, թե ինքը ով է քո համար։ Այդ իմաստասեր ժողովուրդ, որ քննում էին, չէին հասկանում, բայց Աստված այդ հույներից առավել քեզ հասկացրեց։ Դրա համար խոստացնում Աստծո հիմարը ավելին է քեզ, քան էս աշխարհի իմաստունը, որ մի ամբողջ ազգ չհասկացավ, բայց դու այսօր հասկացել ես, որտեղ Աստծո հոգին քո մեջ է։ Աստված հայտնեց քեզ իր գործը, Աստված հայտնեց քեզ իր անելիքը։ Ժողովրդի, մենք շատ ու շատ լինենք Քրիստոսի վրա, այնքան կարիք է նայենք Հիսուսին։ Տեսեք 26 համար ինչ ասում, ասում է, ձեր կոչումին նայեք, եղբայրներ, այսօր նայի քո կոչումին, ամեն մեկս նայենք մեր կոչումին, ու գիտես, շարունակում է, այդ կոչումը, որ դու այսօր ունես, այդ կարգավիճակը, որ դու այսօր ունես Աստծո որդու կարգավիճակը, որ այսօր դու ունես Սուրբի կարգավիճակ, այսօր դու ունես արդարի կարգավիճակ, դա կապ չունի քո անցյալի հետ, դա կապ չունի քո արժանիքների հետ, Աստված քո արժանիքների հիման վրա քեզ չի ընտրել, Աստված քեզ ընտրել է իր սիրո հիման վրա, իր ողորմության, իր շնորհքի հիման վրա։ Տեսեք խոսքն ինչ ասում, կոչումին մտիկ արեք եղբայրներ, ոչ թե շատ իմաստուններ էինք մարմնի կողմանը, և ոչ թե շատ զորավորներ էինք, և ոչ թե շատ ազնվականներ էինք, այլ այս աշխարհի հիմարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնի իմաստուններին, և աշխարհի տկաներին Աստված ընտրեց, որ ամաչեցնի զորավորներին, և աշխարհի անտոհումներին և անարգվածներին Աստված ընտրեց, և ոչիչներին, որ մի բան լինողներին ոչնչացնի։ Աստված գրված է, ոչնչացնելու է ամեն գոռոզացած բան իր դեմ։ Աստված չի հանդուրժելու, ոչ լեռներն է հանդուրժելու, ոչ ձորերն է հանդուրժելու, ոչ էլ խորտ ու բորթերն է հանդուրժելու, իր առաջ դու ամեն բան հարթ լինի, որ իր փառքը երևա։ Ասում է, թող լեռները իջնեն, թող ձորերը լցվեն, թող խորտ ու բորթերը հարթ դառնան, և նրա փառքը թող հայտնվի։ Ասում եմ, մենք որ այսօր կոչում ունենք, դա նրա պատճառով չէ, որ մենք շատ խելացի ենք մեր անցյալում, կամ տոհմիկ էինք, կամ ազնվական ցեղից էինք, կամ չգիտեմ, շատ զորավորներ էինք։ Հլը ընդհակառակը, հակառակը, ասում եմ, Աստված վերցրեց, որ մի բան լինողներին ոչնչացնի։ Գիտես, ինքը չվերցրեց, որ դու քո անցյալի չստացված բաները վրեժ լուծես ու ստացվի, չէ։ Մենք տես թյուր կարծիք, որ Աստված քեզ բարձրացնել, որ վրեժ լուծես, որ ապացուցես, տեսեք, որ ես այս մարդն էի։ Չէ, Աստված քեզ բարձրացեց ոչ քո փառավորվելու համար, ոչ էլ նրա հպարտանալու համար, Աստված բարձրացրել իր փառքի համար, որպեսզի ոչ մի մարմին չպարծեն Աստծո առաջ։ Դես Աստված, երբ որ իր տեղում չի քո կյանքում, ամեն բան խառնաշփոթ է քո կյանքում, երբ որ Աստված իր տեղում է քո կյանքում, դու էլ հայտնվում ես քո տեղում, քո կյանքում։
30 համանասման եւ դուք նրանից եք Հիսուս Քրիստոսումը, որ Աստծուց մեր համար եղավ իմաստություն։ Դեք ասում եմ Հիսուսը Աստծո կողմից մեր համար դարձավ իմաստություն։ Մեր համար դարձավ սրբություն, մեր համար դարձավ արդարություն եւ մեր համար դարձավ փրկություն։ Այսօր եթե դու ունես իմաստություն, արդարություն, սրբություն, փրկություն, նա դարավ քո համար։ Ասում է գրված է, ով որ կպարծենա, թող նրանով պարծենա։ Ժողովրդ, սրանք ուղղակի խոսքեր չեն, սրանք հիմնային բաներա, որ Աստված ուղղակի չի ասում Քրիստոսով պարծեցի։ Ինքը ասում է պատճառը, որ դու խիպտի պարծանաս, որովհետև այսօր դու ինչ ունես, նրանով ունես։ Գիտեք, ոչ մեկ չի կարող շնչել, եթե Աստված չկամենա։ Այսօր մենք շնչում ենք, ասում են նրանով ենք շնչում։ Հլ ուրիշ բան չեմ ասում, նրանով ենք շնչում, նրանով ենք շարժվում։ Այսօր ձեռքս ես կամ ես մեջ շարժես, նրանով ես շարժում։ Էս էլ Աստծոս օրհնությունը, որ կարում ես քայլես, նրանով ես քայլում, որ կարում ես խոսես, նրանով ես խոսում։ Ասում են նրանով ենք շնչում, նրանով ենք շարժվում եւ նրանով կանք։ Նրանով այնքան կարևոր է մեր կյանքում էսի հասկանալու։ Մենք այս ուղղությամբ շատ աղոթներ պիտի անենք, շատ աղոթներ։ Մենք մեր աղոթների մեջ պիտի կենտրոնանանք Քրիստոսի վրա։ Եղել է, որ գալիս ենք աղոթների, գիտես, հոգսերդ են քո կենտրոնում։ Գալիս ես աղոթների, քո կարիքները քեզ խեղդում են, կարիքներդ պաշարել են քո միտքը, կարիքներիդ մասին ես մտածում, հոգսերիդ մասին ես մտածում, պակասությունների մասին ես մտածում, չգիտեմ, դժվարությունների մասին, ամեն ինչի մասին, բայց գիտես, թե նայես Հիսուսին։ Երբ որ նայում ես Քրիստոսին եւ նրանով ես նայում քո խնդիրներին, շատ ավելի փոքր են դրանք։ Երբ որ նրանով ես նայում քո հոգսեր, նրանք լուծելի հոգսեր են։ Երբ որ նրանով ես նայում քո խնդիրներ, նրանք լուծելի խնդիրներ են։ Երբ որ նրանով ես նայում, պատասխան կա ամեն ինչի համար։ Նրանով ես նայում, բայց շատ ժամանակ բերեք անկեցնենք, դժվար է լինում նրանով նայելը։ Վերցնում ենք մեր վրա։ Վերցնում ենք մեր վրա ու խաղաղությունը կորում է մեր կյանքից։ Խի ասում, եկեք ինձ բոլոր հոգնածներ, այդ որտեղ հոգնեցին։ Եկեք ինձ բոլոր բեռնավորվածներ, որտեղ բեռնավորվածին, որտեղ Քրիստոս չկար։ Դրա համար իր հոգսերը հավաքել է իր վրա, բեռները հավաքել, ասում արի եւ տուր դրանք ինձ։ Իմը վեկալ, իմ հետ վեկալ, իմ հետ քայլիր, որ քաղցրեն ու թեթև։ Ասում է իմ լուծը վեկալ քո վրա, որ քաղցրա ու թեթև եւ ինձանից սովորիր։ Տես անցանկացած մարդ, տեսել եք մարդ, որ ապաշխարում է։ Ես հանդիպել եմ մարդկանց, շատ բեռնավորված են, շատ ծանրաբեռնված են տարբեր հոգսերով, որտեղ անաստված կյանք է ապրել, Աստծուն չի ճանաչել, լրիվ իր այդ խնդիրները համատում է իր կարողության հետ, իր հոգսերն իր գումարների հետ, այսքան աշխատավարձ է ստանում, բայց այսքան խնդիրներ ունի, չգիտեմ, հիվանդությունները շատ են, խնդիրները շատ են, ու մարդ հասկանում է, գնալով ծանրաբեռնում է, ճկնում է դրա տակ։ Բայց ասում է՝ տուր Աստված, հավատքով տուր ինձ, աղոտ կարա, հավատա, որ ես կարամ միջամտեմ քո կյանքում, հավատա, որ ես կարամ այդ ամենը քո վրայից վերցնեմ, հավատա, որ իմ մոտ ամեն բան հնարավոր է, գրված աղոթողին, հավատացողին ամեն բան հնարավոր է, հավատացողին։ Հիսուսին մեկ եկավ, ասեց, տղուս բուժիր, ասեց, հավատում ես, որ կարամ անեմ։ Գիտես, ժողովուրդ, մենք շատ ժամանակ մեր կարողությանն ենք ուզում հավատանք, բայց Հիսուսն ասեց, հավատում ես, որ կարամ անեմ։ Պետք է հավատանք, որ նա կարա անի։ Էս էլ մի բան է մեր կյանքում, որ մեր ուշադրությունը շեղում է Աստծուց։ Հոգսեր, կարիքներ, ցանկություններ գալիս են աղոթքի ու չի թողում։ Դրա համար հայր մեր աղոթքը լավ է սովորացնում։ Չի ասում, գիտեք, հայր մեր աղոթքը, ես մի անգամ եմ ասել, շատերիս համար հայր մեր աղոթքը, գիտեք, որտեղից է սկսվում։ Մեր ամենօրվա հացը տուր մեզ և մեզ փորձյան մի տանիր։ Մեր համար հայր մեր ամենահարազատ տողերն են։ Մեր ամենօրվա հացը տուր մեզ և մեզ փորձյան մի տանիր չարից ազատի։ Բայց հայր մերը սկսվում է, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի։ Գիտես, դա ո՞ւմ ասում, բոլորիս է ասում, չի ասում, որ հոգսունի թող սկսի փորձություններից կամ հացից։ Բոլորիս ասում, որ կանգնում ես աղոթքի, մի հատ ինձ հիշի, հետո նոր քո հոգսերը հիշի։
Մյատ իմ վրա կենտրոնացի, մյատ ինձ սպայի քո տեսադաշտի մեջ, մյատ իմ անունը կանչի, իմ անվան մասի մտածի, թող իմ փառքը գա, հետո դրանք արդեն կլինեն։ Եղել աղոթնի մեջ զգացած կլինեք, երբ որ դու կենտրոնանում ես Աստծո վրա ու միացած ներքին ճեղքում ա գալի մոտդ։ Դες նույն ձև աղոթում ես հոգսի հետ, բայց արդեն առանց հուսահատության։ Արդեն առանց հոգսի։ Ոնց որ Աննայի մասին ա գրված, ասում ա, երբ որ հոգսերը ինքը տվեց աղոթքով, դատարկեց սիրտ Աստծո առաջ, ասում ա, գնաց այլևս երեսը տրտում չէր։ Հլե Սամվել մանուկային չէր ծնվել, Սամվել մանուկը չէր ծնվել, բայց արդեն իր մերը ուրախ էր։ Հլը պատասխանը չկար աղոթքի, բայց ինքը արդեն ուրախ էր։ Խի, որովհետև ինքը հոգսերը տվել էր Աստծուն, արդեն ինքը փառաբանում էր Աստծուն, երկրպագում էր Աստծուն, ու հետո եկավ պատասխանը։ Ենք Մաթեոս ավետարանի, էսի լավ էլ չկարդամ, հենց սկզբից ա, երբ որ ասում աշակերտներն եկան հավաքվեցին, Հիսուսին ասին, ինչ կլինի աշխարի վերջը, տեսեք, կենտրոնացում ինչի վրա ժողովուրդ, ասում ա, ինչ կլինի աշխարի վերջում և որն ա լինելու քո երկրորդ գալեստյան նշանը, տեսեք, առաքյալները ինչի մասնային մտածում, ինչն է իրանց անհանգստացնում, Հիսուս ես հարցին պատասխանում ա ոնց, ասում ա, զգույշ մնացեք, հլը մինչև խոսալ ա երկրաշարժներ, արհավիրքներ, չգիտեմ պատերազմներ, զգույշ մնացեք, որ մեկը ձեզ չխափի, որովհետև շատերը կգան իմ անունով և կասեն, ես եմ Քրիստոսը։ Այսինքն սատանայի հիմնական նպատակն է քո ուշադրությունը գողանա Քրիստոսից։ Սուտ Քրիստոսներով, տարբեր բաներով մենակ չնայես Հիսուսին։ Որտեվ գիտի, երբ որ մարդը նայում է Հիսուսին, իր կյանքում գալիս է գերբնական հաղթություններ։ Երբ որ Պետրոսը նայում էր Հիսուսին, ջրերի վրայով քայլում էր։ Երբ որ Տերատես կինը նայեց Հիսուսին, ինքը բժշկվեց։ Եկեք Զաքեոսը բարձրացավ, նայեց Հիսուսին, իր կյանքը փոխվեց։ Ասում ես զգույշ մնացեք, որ մեկը ձեզ չխափի, կգան շատեր իմ անունով, ես կասեմ և կասեն, ես եմ Քրիստոսը։ Տեսեք, վերջի ժամանակ ամենամեծ վտանգը ոչ թե երկրաշարժներն են լինելու, այս պատերազմները, որ հիմա լինում են, շատ լուրեր լսում ենք, շատ բաներ կլինի, որտեվ գրված է ցավերի սկիզբն ա, բայց ասում ա, սրանք չեն այդքան վտանգավոր, ինչքան որ քո ուշադրությունը շեղեն Քրիստոսից։ Որտեվ երբ որ դու ուշադրությունը շեղում ես Քրիստոսից, ասում ա, շփոթություն ա գալի քո կյանքի մեջ։ Գրված ասում ա, մի պա, երեսը ծածկեցիր ինձանից և շփոթվեցի։ Բայց ասում ա, իմ հաջողության մեջ ասեցի, ես հավիտյան հաստատեմ։ Թող նա երեսը երբեք չծածկվի մեզանից։ Տեսեք, եկան հարց տվեցին առաքյալները։ Նիկոդեմոսն եկավ, հարց տվեց, ասեց, գիտեմ, որ Աստծուց ես, որովհետև այն գործերը, որ դու անես, ոչ ոք չի կարող անել, թե Աստված իր հետ չէ։ Տեսեք, գալիս էր, գովում էր Հիսուսին, լավ բաներ ասում, իր հավատքներ ցույց տալի, բայց Հիսուսը մի հատ ուրիշ տեղ տարավ։ Եթե մեկը վերեստին չծնվի, կողից նայես, կասես, այ մարդ, այս մարդը ինչ է խոսում, տերն ինչ ա պատասխանում։ Եթե մեկը վերեստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել։ Եկա Պետրոսին, ասես, մարդիկ ինչ են ասում իմ համար։ Տեսեք, ամեն ինչ ասում էին, բացի որ ասեն Մեսիանա կամ Քրիստոսնա։ Ամեն ինչ ասում էին Եղիանա, ասում էին Երեմիանա, Մարկարենա, Մարկարենից մեկնա, լավ մարդա, ոմանց համար մոլորեսնող էր, ասեն, բա դուք ինչ եք ասում։ Բա ձեր համար ես ով եմ։ Պետրոսը հայտնություն ստացավ, դու Աստծո որդին ես։ Ես երբ որ հայտնություն ստացավ Քրիստոսի ով լինելու մասին, երբ որ ինքը նայեց Քրիստոսին, հասկացավ Քրիստոսի ով լինելը, այդտեղից եկավ այդ մարգարյական, այդ հզոր պատգամը, որ դու վեմ ես և այդ վեմի վրա կշնեմ իմ եկեղեցին, և դժողքի դռները չեն կարող հաղթել։ Որ դեպքում չեն կարող, երբ որ Հիսուսը կենտրոնում ա, երբ որ Հիսուսը կենտրոնում ա, սատանան սարսափում ա, երբ որ Հիսուսը կենտրոնում ա, հիվանդությունները նվաճում են, երբ որ Հիսուսը կենտրոնում ա, ամեն հարց լուծելի ա, երբ որ Հիսուսը կենտրոնում ա, դու հաղթական ընթացք ես ունենում։ Այնքան բաներ կա, որ պետք է նայես այս քո կյանքում, նայես, մի հատ ես քննես, դնաս, ի՞նչն է այսօր քո ուշադրության կենտրոնում։ Տես, Հիսուսը կա քո կենտրոնում։ Գիտեք, շատ ժամանակ Սուրբ Հոգին լիարժեք ուրախությունը խիչ ենք զգում մեր մեջ, որովհետև ասում ա, Սուրբ Հոգին եկել ա Քրիստոսին փառավորելու համար։ Երբ որ դու նայում ես Քրիստոսին, քեզ կենտրոնացումը Քրիստոս վրա, Սուրբ Հոգու ուրախությունը այցելում ա քեզ։ Առաքյալներն ասում են, ուրախ ենք, հլը լսեք, ուրախ ենք անպատմելի ուրախությունով։ Այսինքն իրանք ուրախություն ասում են, բարերով հնարավոր չի նկարագրել մեր ուրախությունը։
Միտեղ լասմա ուրախ ենք փառավոր ուրախությունով։ Ինչից էլ այդ ուրախությունը գալ իրանց մեջ, որովհետև արժանի համար, արժանի եղանք նրա անվան համար նախատվելու, ծեցվելու։ Ծեցվելուց հետո էին ուրախացել, ծեցվել էին, անարգվել էին, նախատվել էին, բայց ասում եմ, ներքին մեծ ուրախություն էր եկել, մեծ բավականություն, որ մենք արժանի եղանք նրա անվան համար ծեցվելու։ Գիտես, այդ ուրախությունը տենց չի, որ դու կարաս քեզ ուրախացնես, կարաս չուրախացնես, այդ ուրախությունը քո մեջ բերող կա, այդ ուրախությունը քո մեջ լցնող կա։ Եվ այդ ուրախությունը, որ քո մեջ չի լցվում, այդ լցնողը չի լցնում, որտեվ կենտրոնացումը պետք է Քրիստոսի վրա լինի, որտեվ Սուրբ Հոգին եկել է, իր նպատակն է Քրիստոսին փառավորելը։ Երբ որ քո կյանքում Քրիստոս չի փառավորվում, երբ որ իմ կյանքում ես եմ փառավորում, Սուրբ Հոգու լեցուն չի կարա լինի իմ կյանքում, Սուրբ Հոգու այցելությունը չի կարա լինի իմ կյանքում, բայց երբ որ կենտրոնացումը Քրիստոսի վրա է, Սուրբ Հոգու լեցունությունը գալիս է։ Մկրտիչ, Հովհանես Մկրտիչն ասում է, ես ուրախ եմ։ Տեսեք, ինքը կամած, կամած տեսադաշտի դուրս էր մնում, արդեն իրա մասին խոստացողները կչանում էին, իրա մոտ խոստովանողներն էլ չէին ետում, իրա անունը էթալով կորում էր, բայց ասում է, ես ուրախ եմ։ Ինչի համար ուրախ, որտև նա բարձրանա, ես ցածրանամ։ Ուրախության պատճառը, թող նա բարձրանա, ես ցածրանամ։ Ամեն ինչ կորում է իր կյանքում, բայց ասում է, ես ուրախ եմ, որտև նա բարձրանում է, ես ցածրանում եմ։ Ասում է, Փեսան նայա, հարս ունեցողն է Փեսա, իրան անվանում էր Փեսայի բարեկամ, Փեսայի բարեկամն էլ Փեսայի համար ուրախանում է։ Ժողովուրդ, մեր համար, գիտեք, երբ որ Քրիստոսը կենտրոնում է, ուրախություն է գալի քո կյանքի մեջ։ Երբ որ Քրիստոսը կենտրոնում է, գիտես, քո կյանքի են մութ ամպերը ծրվում են։ Երբ որ Քրիստոսը կենտրոնում է, քո կյանքի մեջ հույս է ծնվում։ Հայրապետը, սա էլ ասեմ ու աղոտ քանենք, հայրապետը, երբ որ լսեց Քրիստոսի մասին, մարդ ուղարկեց, գնացին սկսան այդ մարդում գովալ, ասին լավ մարդ է, մեր ազգին սիրում է, ժողովարանը ինքը շինեց, բարիքներ արել, բայց Հիսուսը, երբ որ եկավ, հայրապետը, այն Աստուն ճանաչող մարդ, ճանաչեց Աստուն, ես ինքը իր մասին գովասանքով չէր խոսում, ասում էր, ես արժանի չեմ, որ դու իմ տունը մտնես, արժանի չեմ, ասում էր, ես զինվորներ ունեմ իմ ձեռքի տակ, գոնե այդ 100 հոգին իրան ենթարկում են, որտեղ ինքը հայրապետ էր, ասում է, սրան ասում եմ, գնա գնում, նրան ասեմ, արի գալիս է, ես մեկին ասում եմ, ես բաները անում եմ, որտեղ ես իշխանությունն եմ, ասես, դու էլ մի հատ խոսք ասա, ինչի նկատի ուներ ժողովուրդ այդ խոսք ասելով, ինքը հասկանում է, որ իր խոսքը կշիռ ունի ես 100-ի մոտ, որտեղ ինքը այդ 100-ի վրա իշխանություն ունի, ինքը հասկացել է, որ Հիսուսը իշխանություն ունի ամեն ինչի վրա, հիվանդությունների վրա իշխանություն ունի, վիճակների վրա իշխանություն ունի, խոսք ասա, իմ ծառան կբժշկվի, հասկացավ Հիսուսի մեծ իշխանությունը, զարմացավ, այդ մի տեղն է, որ այդ մի հավատն է, որ տիրոջը զարմացրեց, ասում է, շրջվեց իր հետևից եկողներին, ասեց, ես Իսրայելի մեջ, իր հետևից եկողները նաև իր առաքյալներն էին, ասում է, ես Իսրայելի մեջ սրա չափ հավատ չգտա, ու ասում է, ծառան խոսք ասեց ու բժշկվեց, որտև հասկացավ տիրոջ իշխանությունը։ Գիտեք, երբ որ նայում ես Հիսուսին, ինքը գնալով մեծանում է քո մեջ։ Երբ որ նայում ես շարունակաբար, նայում ես Հիսուսին, ինքը գնալով մեծանում է, գնալով լցվում է քո կյանքի իր զորությունով։ Այսօր ինչքան խնդիրներ կա, որ մենք դրա դեմ խեղճացած ենք, ժողովուրդ։ Ինչքան բաներ կա, որ մեզ խեղճացրել է, կոտրել է, անհույսության մեջ է գցել։ Խի, որովհետև նայում ենք խնդրին, նայում ենք մեզ, նայում ենք նրան, նայում ենք մեզ, նայում ենք նրան, մեզ։ Մեզ ենք նայում, մեր հոգսին ենք նայում, Գողիաթին ենք նայում, մեզ ենք նայում, Դավիթի նման չենք կարում, Գողիաթից վերև Աստուն տենանք, ինքը լավ էր հասկանում Գողիաթի մեծությունը, բայց ասում էր, այն Աստվածը, որ այն արջին առուծին իմ ձեռը մատնես, քեզ էլ կմատնի, որովհետև ինքը կարում էր դրանից այն կողմ էլ բան տենար, գիտես, դու պիտի կարողանաս քո խնդրից այն կողմ բան տենաս, երբ որ նրա մեծությունը տենաս, պատասխան կգա քո կյանքի մեջ, ամեն։ Բերեք աղոտ քանենք։ Փառքես Տեր, շնորհակալ ենք մեր Աստված, Տեր, իմ Աստված, աղոտք ենք անում, օգնիր մեզ Տեր, օգնիր նայենք Հիսուսին Տեր, մեր հավատքի զորագլուխին և մեր հավատքի կատարողին Տեր,
Խնդրեմ, օգնի նայենք Հիսուսին, Տեր, օգնի նայենք, Տեր, եւ մեր բոլոր հոգսերը հանձնենք նրան, Տեր իմ Աստված, թող Քրիստոսի խաղաղությունը գա մեր կյանքերի մեջ, Քրիստոսի խաղաղությունը գա մեր սրտի, մեր հոգու մեջ, Տեր, խնդրում եմ, Տեր, Տուր, որ մենք հասնենք այն տեղը, որ ինչ որ անենք, թե խոսքով, թե գործով, Տեր, Հիսուսի անունով անենք, Տեր, օգնի, Տեր իմ Աստված, հասնելու սրան, թող Քրիստոս փառավորվի մեր կյանքերում, թող Քրիստոս մեծարվի մեր կյանքերում, թող Քրիստոս տիրի մեր կյանքի վրա, թող Քրիստոս լցնի մեր սիրտը իրանով, Տեր, խնդրում ենք, Տեր, քաշ մեզ դեպի քո որդին, քաշ մեզ դեպի քո որդին, հաստատիր մեզ քո որդու մեջ, հաստատիր նրա մեջ, Տեր, որպես ճյուղեր, հաստատված ենք մեր արմատի վրա, որպես ճյուղեր, Տեր, որտեղ առանց քեզ ոչինչ անել չեն կարող, դու ես մեր արմատը, մենք քո ճյուղերն ենք, Տեր, քեզանից ա գալի այդ պարարտությունը մեր կյանքերի մեջ, թող քեզ լինի փառքն ու պատիվ այս վայրի մեջ, ամեն։